Vale, sei sincero. Adoro. Ja, klasse, zwei Video. Wir haben nun nicht im Hobart. Five Option. Abracadabracan. Das ist uns alle zu mitat. Ulach und zu nis peroste Tarer im Kapzane Bilar. Poncho es, kevoi ne daşkara husakhek desede, poges nesedze, odiani adamnere des dasarkes, hay rezin kalu. Tovelican, Pachatze tapeli, hatze chimkelem chadze mag, hatze, potkiratze nemes, tanchevem chimkelem chadzen. Enur en vegu stade kohitz aschets, tadu de chtara vet kanga, igav hatze tiritzes vestarav, inke chadzez tavavo jes tamel, potkiratze nemes, vene. Մինչև հմի էլ այդպես է, վեր գուշտատը խազմ է, ես ծանմ եմ, վեր գուշտատը խազմ է, ես ծանմ եմ, դե վեր գուշտատի ադամների ես հել ու յակուտ եմ, սուր ադամներից եմ կացը։ Ոյ կանաչ բոլոր, ոտըդ բոլորից էդ պոգ եմ գա այդ տղա, այդ տղեն իրեք ամիս առաջ լոմբատից փող է վերցրել դու ադամ սարկես դու տարեք մծրել ես ավտոյդ բագաժնիկը, իրեք ամիսը տոգոսի մասին է տազը չես մտածեց, ո։ Ներվայնանը մե, դու իշկան եմ սիրում ծոր, դու ներվայնանը մեզ, դու իշկան ես սիրում նեմոր, դու ներվայնանը մեզ, վել ես տիլին կալեց ճան։ Կալեցը չի դեմ կարն ու գրոզյանցյայի ծեպը բրի տվացվի իրան, 24 րոպե ունի ստանի ստաս գվոյին էդ փողը, ծո։ Ե, այ ուղտի ծու, բտկեց կյատ են, նրվերիս տեղն իչ խոտ իղնից ուսիք։ Ախիցն, ահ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